Ձեզ արդյոք Հայաստանում ապահովվում է կնոջ և տղամարդկանց հավասար աշխատանքային իրավունքների պաշտպանությունը։ Միանշանակ ոչ, որովհետև տղամարդիկ ավելի հեշտ են կարողանում աշխատանք գտնել։ Երբեք, ոչ մի անգամ չի պաշտպանվել, չի էլ պաշտպանվում։ Պապանվում է։ Այո, կամ ապահովում են, կամ ոչ, համենայն դեպս հավասար են։ Կարծում եմ այո։ Հա, կարելի ասել, որովհետև հիմա ցանկացած բնակավարում կարող ենք տեսնել կանանց, ովքեր շատ համարձակ ձևով իրենց ներկայացնում են։ Իմ կարծիքով ոչ։ Կարծում եմ, որ այո։ Կարծում եմ այո։ Երբևէ հանդիպել եք աշխատանքային խտրականության կանանց նկատմամբ։ Ճիշտ ասած, ես որպես այդպեսին չեմ հանդիպել, բայց ակնհայտ ցուցանիշներ խոսում են այդ մասին, որ տղամարդ կա որոշակի խտրականություն։ Ես անձամբ իմ վրա շատ եմ հանդիպել նման բան, շատ։ Չէ։ Բոլորս երևի թե մի անգամ գուցե հանդիպել, հանդիպած կլինենք, բայց կոնկրետ կանանց շեշտադրելով չեմ կարող ասել։ Չէ։ Առանց խնդիրների անհնար է։ Չեմ հանդիպել, բայց մեր հասարակությունը ինձ թվում է նման խտրականություն դրսևորում է կանանց նկատմամբ։ Ոչ։ Չէ։ Չէ, ես չեմ հանդիպել։ Աշխատանքային իրավահարաբերություններում ինչ խնդիրներ են ունենում կանայք։ Կանայք հիմա ասեմ ավելի առավելություններ ունեն, քան տղամարդիկ, որովհետև մեծ մասը կանայք են աշխատում, խնդիրներ ինձ թվում է չկան Հայաստանում։ Հիմնականում աշխատում են երիտասարդ աղջիկի ընդունել, որովհետև իրանք ուրիշ կեղտոտ մտքեր են ունենում այդ աղջիկի նկատմամբ, իսկ այն մասնագետներին, որ միջին տարիքի են ու լավ մասնագետ են, նրանց չեն ընդունում, գերադասում են երիտասարդներին, ուրիշ կեղտոտ նպատակներ իրաց մեջ պահելով այդ աղջիկի նկատմամբ։ Ինչպիսի խնդիրներ էլ որ ունենում են տղամարդիկ։ Ինձ թվում է մարդկային որակից է կախված խնդիրը, եթե առաջանում էլ մարդկային որակից է կախված։ Ես ինքս չեմ բախվել խնդիրների։ Չեմ կարող ասել, ճիշտ ասած։ Դե բաներ կան, որ կանայք մի քիչ ավելի զուտ պետք է լինեն։ Երևի դա զուտ բարոյական տեսանկյունից։ Կարծում եմ կանայք չեն, ընդհանրապես խնդիրներ կան, բայց կոնկրետ կանանց վերաբերյալ չեմ կարծում, որ խնդիր կա։ Ինչպես անել, որ կանայք եւ տղամարդիկ հավասար աշխատանքային իրավունքներ ունենան։ Հավասար աշխատանքային իրավունքներ, ինձ թվում է, ուղղակի պետք է աշխատաշուկան այնպես լինի, որ հավասար աշխատանքի բաժանում տեղի ունենա։ Երկրում նաև աշխարհում այնպիսի պայմաններ են ստեղծվել, որ այդ հավասարությունը գործում է։ Եվ ինչ որ հատուկ բան երևակայս պետք չի անել։ Երևի առաջին պետք է հասարակության մտածողությունը փոխվի, հասարակության մենթալիտետը փոխվի։ Օրենքները զերույթին բավարար պայմաններ են ստեղծում, որ կանայք դրսևորվեն, բայց ավանդական նիստուկացը զերույթին խնգարում է, որ օրենքներին համահունչ այդ ամենը չտեղի ունենա։ Կարծում եմ, որ ամենախոցելին հղի կանայք են, իրենց իրավունքների մասին պետք է մտածենք, ու այդքան մեկ էլ արդեն երեխա ունեցող կանանց ըմբռնումը մոտ են, այդքան։ Կարծում եմ, ընդհանրապես օրենքին է պետք հետևել, որովհետև ըստ օրենդրության հավասար են իրավունքները։ Միշտ մեր Հայաստանում համարում են, որ տղամարդիկ ավելի բարձր են, քան կանայք, բայց անձամբ ես որտեղ աշխատել եմ, ուզում եք ընդունեք գլուխ գովալ, ես ավելի բարձր եմ եղել, ավելի ուժեղ, բայց փողը ստացել են իրանք, իսկ ես տանջվել եմ։ Հարցի պատասխանը կտան գործատուները, ովքեր իրենք են աշխատանք առաջարկում, իսկ ես որպես քաղաքացի կարծում եմ, որ ուղղակի պետք է ավելի լուրջ մտածել ու հասկանալ, որ գոնե աշխատանքում տղամարդիկ եւ կանայք պետք է խտրականություն ոչ ունենան։